Հայկ Գևորգյան իրավունք թերթից հարցնում է. Կան գնա բնակիչներ, որ սպառողներ, որ ովքեր գազ չունեն եւ չեն սպառում, դրա փոխարեն հոսանք են սպառել։ Ինչ է սպասվում այս քաղաքացիներին, ովքեր փետրվար, մարտ, ապրիլ ամիսներին 10.000-ից ավել հոսանք են սախել։ Հայկերի լրագրող, ինչպես հայտարարվել է, ասոլիսի թեման եւ օրակարգը տնտեսական գործունեության սահմանափակումների փոփոխություններն են։ Ընտրում եմ հարցնողել պատասխանատուներին, երբ կլինի նմանատիպ հարցի օրակարգ։